Տեսեք, մինչ Հայաստանում տեղի ունեցած իշխանապողությանը կամ ձեր կողմից նշված հեղափոխությանը, Վրաստանում 12 թվականից սկսած կարելի ասել, երբ արդեն նախորդ իշխանությունները Սաակաշվիլի գլխավորությամբ անցան ընդդիմություն և բավականին լուրջ ներկայացված էին խորհրդարանում, բացի խորհրդարանում ներկայացվելուց նաև իրենք արտախորհրդարանական, այսպես ասած, պայքար էին տանում, իշխող արդեն իշխանությունների դեմ, և ամեն կերպ փորձում էին իշխանությունների բաց թողումները և չարածները, այսպես ասած, կամ խոստումները, որոնք տրվել էին և չէին իրականանում, դրանց հրաշեշտը դնել, հաջորդիվ տարիներին եղան նախագահական ընտրություններ, նորից հետո խորհրդանական ընտրություններ, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, մշտապես ընդդիմությունը իր բավականին խիստ և կոշտ քննադատությամբ, այսպես ասած, ընկածեր իշխանությունների հետևից, և դրա իհարկե դա նաև օբյեկտիվ, այսպես ասած, շղարշ ուներ, քանի որ իրոք իշխանությունները չկարողացան միանշանակ իրականացնել այն խոստումները կամ իրենց անելիքները ճիշտ ուղով չտանել, և դա բերեց իհարկե ընդհանուր առմամբ մեծ բողոքի հանրության շրջանում, թե ներքաղաքական զարգացումների տեսանկյունից, որը առնչվում է նաև սոցիալ-տնտեսական, ոչ այդքան բարեկեցիկ իրավիճակին, նաև արտաքին քաղաքականության ուղղությամբ, բարած քաղաքականության ուղղությամբ, և մյուս կողմից նաև մամուլը բավականին ակտիվ աշխատում էր, հատկապես Ռուստավի երկու հեռուստաընկերությունը մինչ օրս ակտիվ քննադատ է որպես հանդես գալիս, այսինքն եթե համեմատելու լինենք, Վրաստանում շատ ավելի, այսպես ասած, կազմակերպված էր այդ ամեն ինչը, և բնականաբար սա կոնկրետ կրկին նշեմ, որ ընդդիմադիրների նախաձեռնությամբ և ակտիվությամբ փորձարվեց այս հետագայում դա կլինի հեղափոխություն, թե կհանդարտվի, չեմ կարող ասել, բայց նորից ընդդիմության շնորհիվ էր, այսպես ասած, կամ միջամտության, որ այս հարցերը նման ակտիվ զարգացումներ են ունենում, իհարկե վերջին 2 օրվա ընթացքում արդեն երիտասարդներ են առաջ եկել, այսինքն իրենք են իրենց պահանջները դնում, և խոսվում է, որ այստեղ կուսակցական պատկանելությունը կամ քաղաքականությունը ընդհանուր առմամբ կապ չունի, թեև այդ ամենը քաղաքականության հետ է կապված, իշխանությունը ևս իր սխալները ընդունել է տարիների ընթացքում, և գիտեք, որ մի քանի վարչապետ է փոխվել, արդեն երկրորդ նախագահն ունեն 12 թվական իշխանապողությունից հետո, այսինքն այնտեղ մի փոքր այլ է իրավիճակը, այլ պահանջներ կան, տեսեք, պահանջների մեջ ներառված չէ, որ իշխանությունը հրաժարական տա կամ, այո, խորհրդանական ընտրությունների ակնկալիք ունեն, պահանջն այդպիսին է, սակայն անմիջական, այսպես հրաժարականները պահանջը վերաբերում էր ներքին գործերի նախարարին, անվտանգության, ազգային անվտանգության ծառայության ղեկավարին և նաև խորհրդարանի խոսնակին, իհարկե նաև այսպես քննադատության է ենթարկվում Բիդզինա Իվանիշվիլին, որը փաստացի այսպես ղեկավարում է Վրաստանը, այսինքն առանց նրա ոչ մի քաղաքական լուրջ որոշում չի կայացվում, և իհարկե հակառուսականությունը, որը մեզ մոտ այդ նույն համեմատության պարագայում իհարկե շատ մեծ է տարբերությունը, հատկապես ընդդիմադիրները հիմնականում հենվում են արևմտյան, այսպես ասած, չասեմ ազդեցության վրա, այսինքն իրենք այդ ազդեցության մեջ են, հիմնականում, քանի որ տանում են հատկապես հակառուսականությունն է իրանց մոտ շատ ավելի ընդգծված, և ինչպես տեսանք նաև այս միջադեպի ժամանակ իրենք փորձեցին այս ներքաղաքական իրավիճակը լարված, ընդդիմություն, իշխանություն փորձել նաև օգտագործել այս հանգամանքը, որպեսզի ավելի լայն հանրությանը մեջ ակտիվություն ներարկել, որպեսզի, այո, այս բողոքը բարձրանա, իրենք, այո, մի կողմից փորձեցին հանրության աչքերը, այսպես ասած, կրկին բացել, որ տեսեք, եկել են մեր աչքի առաջ ինչ են անում,
մեր պատվի հետ են խաղում, մյուս կողմից նաև փորձեն իրենց ներքաղաքական, այսպես ասած, ցանկությունները, հա, իրականացնել, գուցե նաև այո, ի վերջո գալ կրկին գալ իշխանության, քանի որ հիմնականում այստեղ նախորդ իշխանության, հա, այժմ արդեն ընդդիմության ներկայացուցիչներն են, և եթե նաև հաշվի առնենք այն հանգամանքը, որ արտաքին աշխարհից, հա, նույն Սահակաշվիլի միջամտությունը կա, որը կրկին ակտիվացել է Ուկրաինայում, գիտեք, և ամենքեր փորձում է իր միջամտությամբ ինչ-որ արումով ազդեցություն ունենալ, նույնիսկ ոստիկանությանը կոչեր արել անցնել ժողովրդի կողմը եւ այլ եւ այլ, այսինքն պարզ է, հա, որ արտաքին ազդեցությունը լինի ԱՄՆ, արևմուտք եւ այլն, այսինքն արտաքին ազդեցությունը կա, այսինքն ռուսական գործոնը, հակասությունը, այսպես ասած, Վրաստանի եւ Ռուսաստանի միջեւ ստեղ ակնառու էր, բնականաբար, եւ այդ կոնֆլիկտը կա։ Մյուս կողմից, իհարկե, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ԱՄՆ Ռուսաստան լարվածությունը չի, այսպես ասած, հանդարտվում, իհարկե, այստեղ ցանկացած պարագայում ԱՄՆ-ն կարող է իր միջամտությունը ունենալ։